Shortcut Fight News, today in Yerevan, Armenia, with SARGIS Vardanyan, MMA Pro. Քրիստիան, ես վեց անգամ որ քեզ տեսել եմ մրցումում տեսամ, դու մրցումին չէր գտնում, բայց այնտեղ հույր ես եկել, Արարատ Fight League, 2 տարի առաջ, դու նոր եք ճակամ, որ դես գտել։ Վերջի կռիվը սեղելա։ Պարսիկի հետ, Պարսկաստանի ներկայացուցիչի հետ։ Ժամանակի չուտ ավարտել եմ մենամարտը նակաուտով։ Իսկ դրանից 7 օր առաջ մասնակցել եմ ESB-ի առաջնությանը։ MMA. MMA. Թուրք մարզիկի հետ եմ մարզել Անտալիայում։ Ես Թուրքիայում եմ կազմակերպած մրցումները, այնտեղ էլ ճանաչվել եմ հաղթող։ Իմիջայլը ասեմ բոլորին, որ այդ իմ առաջին մենամարտն է եղել, որ ես իմ դեբյուտը անել Թուրքիայում ու թուրք մարզիկի հետ MMA-ի մեջ։ Այդ ժամանակ Կամեկի մրցումներ էր, ինչքան հիշում եմ։ Կամեկի մրցումները մեզ հրավիրել էին հյուր։ Այո։ Ես էլ նոր եկա Թուրքիայից։ Այո։ Դիտի վեց անգամ եմ քեզ տեսել, դու այն վաղտ Arm Fight Federation-ում եմ գտնում։ Arm Fighting Federation-ից։ Հիմա դու նոր մտել ես Multi Fight Club։ Հա, հիմա ես Multi Fight Club-ն եմ ներկայացնում։ Շնորհավոր։ Նոր ես մտել, չէ՞։ Հա, նոր եմ։ Դեռ կլուբը ամսի 17-ին, օգոստոսի 17-ին պաշտոնապես բացվելու է, 60 է լինելու։ Որը ներկայան լինելու մեր դրսի բոլոր սպորտսմենները։ Իսկ Սարգիս, դու Հայաստանում իհարկե շատ ճանաչված ես, բայց մեր դուրսի համաները հարցերն եմ տալի, քանի տարեկան ես։ Ես 31 տարեկան եմ։ Քո քաշը ինչ է MMA-ի մեջ։ MMA-ում ես կռվում եմ 70 կիլոգրամ։ 70 կիլոգրամ ես կու։ Քո ռեկորդը։ Իմ ռեկորդը 4-1 է։ 4-1։ Շրդոկը ունես իրականում։ Շրդոկում 4-1 է։ Իսկ հիմա որ մտնում ես Multi Fight Club, ես իրանց մրցումը MMA չկա, չէ՞։ Կա, իհարկե, մեր Multi Fight Club-ը MMA-ն ունենք, կամեկել ունենք։ Էսը որ էս սեպտեմբերին է որ ելումա։ Ա, օքեյ, օքեյ, դու ինձ մեջ ես։ Հա։ Օ, օքեյ, ես չի գիտեմ, ուրեմն քո առաջի բոյի մուտի արդեն ինձ ասել են, եթե կորոնա չխանգարի սեպտեմբերին։ Եթե, հա, եթե կորոնան չխանգարի սեպտեմբերին։ Օքեյ։ Քո օպոնենտը դեռ չի գիտես, չէ՞։ Դեռ չէ։ Չէ։ Դեռ ոչ։ Իսկ Սարգիս, ես հիմա եկել ենք Mika Sport Complex in Yerevan, երրորդ մաս։ Երրորդ մասում է գտնվում մեր զալը, Mika Sport Complex-ը։ Այստեղ իմ ակումբն է, Վարդանյան Թիմ Կլուբը։ Ես այստեղ MMA մարզումներ եմ անցկացնում։ Ցանկացողներին հրավիրում եմ գալ։ Ամպամեն, դու պատմի, ես այսօր Էկո ժամը քո հետ եմ, քանի արձակերտ ունես։ Մոտ 30-ից 40 հոգի։ Քանի տարիկանից մինչև Հա, 6 տարեկանից սկսած, մինչև 25 տարեկան 30։ Իսկ շաբաթը 3 անգամ պարապում է։ Հա, շաբաթը 3 անգամ, 3 շաբաթի, 5 շաբաթի շաբաթները, ասելուսին, քանի որ դասը չկա հիմա, իսկ եթե դասը սկսվի ժամը 5-ին։ MMA։ MMA։ Wrestling, grappling։ Մարտեր առած կանոնների։ Box, kickboxing, Muay Thai, grappling, wrestling։ Jiu-jitsu։ Jiu-jitsu։ Yes։ Համ իհարկե պետք է չէ MMA-ի մեջ։ Իսկ նոր ասացիր, ժողովուրդը ինչպես կարող են ստեղ մասնակցել։ Այստեղ մարզումների մասնակցել։ Հասցեն կարամ ասեմ, երրորդ մասում է Շենգավիթ համայնքում է գտնվում, Մանանդյան 41 հասցեում։ Ցանկացողները image-ին կարող են հետևել, այնտեղ իմ հեռախոսա համարը կա, էլի։ Կարող են հետևել, կապնվել ինձ հետ մարզումների համար։ Գան մասնակցեն մեր պրոֆեսիոնալ լայվ սիրողական մարզումներին։ Իսկ ինձ ասել ես, որ իհարկե pro fighter-ները կլինեն ստեղ, բայց մարդիկ էլ կան, որ ուզում են հենց այնպես պարապեն գան։ Այդ ձե մարդիկ է կարող են պարապել սիրողական ոչի սիրողական կարգով։ Ցանկացողները պետք է իրանք իմանան ինչ ձև են ուզում պարապեն, սիրողական թե պրոֆեսիոնալ։ Իսկ Սարգիս, ես գիտեմ դու դերասան ես, չէ՞։ Այո, բադնի։ Դերասան չեմ, բայց նկարահանվել եմ։ Օ, այսինքն՝ ես նկարահանվել եմ բանակում հերոստասերիալի մեջ, զինվորները։
սերժանտի դերակատարումը մեղել, գլխավոր դերերից մեկն է մեղել։ Որտեվ ես կուսայ։ Սա շատ պատահական է ստացվել, որտեվ հրավիրել են, ես էլ նկարանուն են տեղյակ չէ, այնտեղ եմ տենց սովորել։ Որտեվ ես սայտը, որ նայում եմ, գրացա Actor Action TV։ Չէ, ես հիմա տենց ժամանակը չունեմ, որ նկարանում, չեմ հասնել, որտեվ պրոֆեսորի ձևի եմ պալատում, մենամարտիր եմ մաստակցում, ինձ հանգիստ է պետք, ռեժիմ է պետք, չեմ կարա խախտեմ, ու դրա ժամանակն չունեմ։ Իսկ դու նորս մտել մոտի Fight Club-ը, դու ընդեղ կանի օրն ես պարապում։ Մենք ընդեղ ամեն օր պարապում ենք, ուղղակի ես կորոնավիրուսը, որ եղավ, ես մեկ բանը, զալը փակվավ, դրա համար տենց չկարողացանք պարապել, բայց հիմա արդեն որոշում ենք կայացրել, որ բոլոր զալերը թույլատրում ենք արդեն պարապել, ու պաշտոնապես էլ օգոստոսի 17-ին։ Պետք է բացումը լինի, արդեն մեր մարզումները կսկսենք։ Իսկ ընդեղ ով է դաստալուց ես։ Մեզ հիմա պարապաստում եմ, հիմա մարզի չունենք, Ստեփան Շահմուրադյանը, Էշմիածնիցա, ունենք լավ տղաներ, MMA կրվողներ, պրոֆեսիոնալ խումբ է, էլի։ Մենք բոլորս էլ պայմանագրով արդեն ընդեղի կոնտրակտ կապած մարզիկներ ենք, էլի։ Էդի լավ է, որովհետև հիմա կարող եք իրար հետ սպարանեք, չէ, ամեն լավ տեղ։ Հա, էդի շատ կարևոր է, այդ փորձի փոխանակումը սպարինգ պարտնյորները, էդի շատ կարևոր է, ամեն մրցաշարային մրցբոյերին սպարինգ պարտնյորն է օգտվում, որ դու մտնես ֆորմի մեջ, զգաս մասնագիտական բոլոր հմտությունները։ Իսկ այս խումբը, որ ունես հիմա, քո Fight Club-ը, քո նպատակը ինչ է այս խումբի հետ։ Իմ նպատակը, որ երիտասարդ տղաներին աճացնել դեպի պրոֆեսիոնալ ռինգ հանել արդեն։ Ապրես։ Մենք ես կօգնենք դրսից, որ դու զգա։ Հա։ Իսկ մեկ նոր ինտերվյու ենք առել, մի քիչ էլ բադմի ես երկու տղերքին։ Այս երկու տղերքը հիմա ներկա պահին պատրաստ են պրոֆեսիոնալ մենամարտացնել։ Երկու տղերքը սոսը, մեկը համոն, հիմա պատրաստ են իրանք պրոֆեսիոնալ մենամարտ անցկացնել։ Որովհետև ուժեղ տղերք հետ փորձել են արդեն իրանց, եղել են այստեղ MMA-ի Հայաստանի չեմպիոններ, առաջի համարներ, երկուստ էլ իրանց հետ կպել են ու լավ են իրանց տիրապետել, լավ են զգացել։ Վաղ թե ուշ մեկը իրանք մտնելու են պրոֆեսիոնալ ռինգ։ Մենք անպայման կհետևենք, որովհետև հետաքրքիր է, էլի, որ նոր եք սկսել ու հետևենք մինչև հետաքրքիր։ Սարգիս, դու իհարկե Facebook-ը ունես, YouTube-ը ունես, YouTube channel-ը։ Հա, Սարգիս Վարդանյան։ Իսկ ու nickname-ը ինչ։ Սա արմյանսկի դև են, ասում չեմ ասում, թե երևի է դա։ Արմյանսկի դև։ Այսինքն Արլյուց էլի, Արլյուց։ Okay, դե մոզնի մանա։ Ատենց մատ երկի կլիպի մեջ եմ նկարահանվել։ Այդ բոյրին էլ այդ երկի տակ եմ դուս գալիս։ Երևի դից բռնում է, էլի։ Եղավ։ Իսկ okay, մենք քեզ անպայման կհետևենք այդ քո Multi Fight Club-ի բոյը իհարկե։ Այո, այո։ Ու ինչ ունես ասելու քո հետաուղներին։ Հետևողներին կցանկանամ ուշադիր հետևեն մեր մարզումներին, հասկանամ, որ մեր համար շատ դժվար է, այտենց հեշտ չի, որ իրանք պատկերացնում են, պետք է ֆորմի մենք գանք, ֆորմի գալու համար շատ ծանր աշխատանքներ ենք մենք կատարում, մի քիչ հասկանան, մեզ իրանց աջակցությունը շատ կարևոր է, մենք էլ առանց իրանց մի քիչ մեզի հզոր չենք զգում, իրանց աջակցությունը մեզի շատ կարևոր է, մեզ դուխ են տալիս։ Մեզ դուխ են տալիս իրանք, թող շարունակեն, մենք դեռ մեր հաղթանակներով շատ կուրախացնենք ձեզ, սիրելի հետևորդներ, ամեն ինչ դեր արջևում է, թող այս կորոնավիրուսը ավարտվի, մեզ սպասում են շատ լուրջ մենամարտեր, MFC մրցաշարեր, MFC Championship, որը բոլորը դեռ կիմանաք ինչ է նշանակում դա ու կտեսնեք որակները։ Իսկ քո երազանքը ի՞նչ է։ Bellator, UFC, One Championship։ Իմ երազանքը հենց UFC-ն է, որովհետև ես հենց UFC բոյն եմ նայել, հենց այդտեղից է սկսել ինձ MMA պարապելը, MMA-ի ցանկությունը։ Okay, դեմ մենք էս կհետևենք մինչև UFC։ Մերսի։ Ուս։ Ես եկած չեկած։ Իսկ կարող է հինը կարա, բայց
Նորա գցել։ Մեր Ջորջո Պետրոսյանը լեգենդար, լեգենդ է մեր քինգբոքսինգի պարտակը համար մեկ առաջինում աշխարհում 70 կիլոգրամ քաշային կարգում։ Ուն չեմպիոնշիփ չեմպիոն։ Եկել է Հայաստան։ Եկել է Հայաստան։ Մեր մուլտիֆայթ կլուբի բացմանը երկու շաբթի օրը հանդիպելու ենք Ջորջոյի հետ։ Բոլորի թրավիրում ենք երկու շաբթի օրը մուլտիֆայթ կլուբի բացմանը։